Վարդուց հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այսշաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ հուլիսի 1-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդի հերթական նիստը։ Օրակարգում ներկայացված էին մի շարք հարցեր կառավարության կողմից, նախագծված ծրագրերի և նպատակների վերաբերյալ։ Նիստի բացման խոսքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյանը հիշեցրել է անցյալ տարի գենետիկ ռեսուրսների և ավանդական գիտելիքներին նվիրված ՄԱԿ-ի ժողովներում իրենց ելույթների մասին, որոնց ժամանակ հերթական անգամ իրենք աշխարհին հուշարձանը հրավիրեցին ցեղասպանության վրա։ Տիկին նախագահը հայտնեց նաև, որ այս տարի ևս պատրաստվում է ներկայանալ ՄԱԿ-ում կայանալիք երկու ժողովներին, որպեսզի հայտնեն Արևմտյան Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը։ Նիստը շարունակեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Նա հայտնեց, թե ինչ աշխատանքներ պետք է կատարվեն այդ պայմանագրի հետ և մասնավորապես շեշտեց. «Մեջ բերում եմ խոսքը. Մենք մանդամասն աշխատեցինք այդ պայմանագրի ամեն մի հոդվածի վրա, որպեսզի կարողանանք վերականգնել մեր իրավունքները, մեր գենետիկ ռեսուրսների և ավանդական գիտելիքների նկատմամբ»։ Նիստին հրավիրված էր նաև ազգային ժողովի նախագահ Տիկին Նելի Հարությունյանը, ով տեղեկացրեց, որ ազգային ժողովի նախագահությունն ունի իր դիրքորոշումը արդեն վերոնշյալ պայմանագրի վերաբերյալ, որի մասին մանդամասն կներկայացնեն ազգային ժողովի հերթական նիստերի ժամանակ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը հիշեցրեց Անահիտ Դիցամորը նվիրված գիտաժողովի մասին, որը տեղի կունենա այս տարի 2024 թվականի սեպտեմբերի 15-ին։ Ցանկանում եմ տեղեկացնել նաև, որ լույս տեսավ Western Armenia-ի շաբաթաթերթի հերթական համարը։ Նոր համարի շապիկին մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր գրասենյակի լուսանկարն է վերնագրված «Թեժ քննարկումներ WIPO-ում»։ Հիշեցնենք, որ Ժնևու ՄԱԿ-ի մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպությունը նախաձեռնել էր մտավոր սեփականության և գենետիկական ռեսուրսների, ավանդական գիտելիքների և բանահյուսության միջկառավարական կոմիտեի դիվանագիտական կոնֆերանս։ Այնտեղ ելույթ էր ունեցել նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Պարոն նախագահը բարձրացրել էր ցեղասպանության ենթարկված բնիկ ժողովուրդների հարցը, որն էլ քննարկումների պատճառ էր դարձել։ Շաբաթաթերթում ներկայացված է Արևմտյան Հայաստանի, Բաքվի, Թուրքիայի և Արևելյան Հայաստանի պատվիրակների ամբողջական ելույթները անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, արաբերեն, չիներեն և իսպաներեն լեզուներով։ Western Armenia շաբաթաթերթի այս համարում կարող եք ծանոթանալ Տիգրանակերտ հնագիտական թանգարանի, Թալիշի հուշահամալիրի պատմություններին, ինչպես նաև մշակութային և հասարակական այլ թեմաների։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։